Հայկական հեռուստաեթերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենաիրադարձություններին տալով մենջուր գրիտ և հավաստի պարզաբանումներ, իհարկե ամենից ամենանևողջին։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շուքերթը, որը վարում եմ ես, Լիաննա Տերմինասյան։ Եվ նախքան մեր այսօրվա հիմնական անվանակարգին անցնելը, ուզում եմ ծանոթացնել ձեզ, թե որ աստղային այս անգամ ընդգրկվեց հիմը, ով է նա խորագրի շրջանակում։ Այս շաբաթով են ախորագրի շրջանակում հայտնվեցին Խաչիկ Եղոյանը, Ռուզան Վիթմեսրոպյանը և Օլգա Հակոբյանը։ Գուշակելու են նրանք, ով են ախորագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչ անց։ Հետևեք եթերին։ Ով է նախորագրին, մենք դեռ այսօր կանդրադառնանք։ Դեսկաժմ հայտարարում է մեր այսօրվա հիմնական ամանակարգը։ Ամենից ամենաաստղային ընկերներ։ Ոչ մեկի համար թերևս գաղտնիք չէ, որ մեր օրերում մի փոքր դժվար է խոսել իսկական ընկերության մասին։ Դե հաճախ ենք լսում. Ժամանակները փոխվել են, ամեն մեկն իր շահերով է, իր խնդիրներով է, ինչ ընկերություն, եթե եղբայրը, եղբորը օգնության ձեռք չի մեկնում։ Ցավալի է, բայց մեր օրերում նման իրականությունը հաճախ հանդիպող երևույթ է։ Եվ այն ամենայնիվ դեռևս կան մարդիկ, որոնց համար ընկերություն և ընկերասվածը դեռ չի կորցրել իր բուն իմաստն ու նշանակությունը։ Մարդիկ, որոնք պատրաստ են կողմ դնել իրենց շահերը, խնդիրները, որպեսզի լինեն իրենց ընկերոջ կողքին։ Մարդիկ, որոնք 24-7 ռեժիմով հասանելի են իրենց ընկերների համար և պատրաստ են լինել իրենց ընկերների կողքին թե լավ և թե վատ օրերին։ Մենք պարբերաբար անդրադառնում ենք այս թեմային, որպեսզի բացահայտենք մեր հայկական շոու բիզնեսի ամենից ամենաաստղային ընկերներին և այսօր կրկին որոշեցինք անդրադառնալ այս թեմային, քանի որ այն իսկապես շատ ակտուալ է։ Հետաքրքիր բացահայտումներ և անկեղծ խոստովանություններ դիտում ենք հենց այս պահին։ Մեծացել եմ ընտանիքում, որտեղ իշխում է ընկերական մթնոլորտ։ Այդ պատճառով վստահ կարող եմ ասել, որ իմ առաջին ընկերները ծնողներս են, ապա եղբայրս։ Ռուզան Վիթմեսրոպյան։ Ասում են, ոնց կարող է կինը շատ ընկերուհիներ ունենալ, իմ դեպքում կարող եմ ասել, որ հնարավոր է։ Ես ուզում եմ իմ ընկերուհիների ամենահին ընկերուհու մասին խոսել, ով չէր կարող այսօր ներկա լինել այստեղ, Գոհարիս մասին։ Ինստիտուտում ենք հանդիպել, առաջին իսկ օրը, ես երկու բուլկի ունեի ձեռքիս, կանգնած մի քիչ հեռվում տեսա մի անձնավորություն, ով ինձ շատ էր նման, բայց իհարկե ոչ արտաքնապես։ Համոզված էի, 100%-ով ճանաչում եմ իրեն։ Մոտեցա, կանգնեցի կողքին, ասեցի, ես մեկն էլ քո համարա։ Ինքը բան չասեց, նայեց ինձ, ասեց, հա, վերցրեց ու մենք սկսեցինք այդ բուլկին ուտել։ Ու այդ բուլկից սկսվեց մեր պատմությունը։ Մինչ օրս մենք մտերիմ ընկերուհիներ ենք, 5 բալիկ, հրաշք ընտանիք ու միշտ պատրաստ ինձ համար։ Что случилось? Тебе плохо? Մյուս հին ընկերուհուս մասին եմ ուզում խոսեմ, իմ չքնաղագույն Էլվիրայի մասին։ Ես այդ ժամանակ 16 տարեկան էի և հետաքրքիր կերպարներ էի ինձ համար փնտրում, որովհետև աշխատում էի հեռուստաընկերությունում և ունեի իմ փոքրիկ հաղորդումը հայ արվեստագետների մասին։ Ինձ առաջարկեցին Ռուզանին։ 97 թվականին հայտնվեց իմ տանը ու այդ օրվանից էլ ոչ մի տեղ չգնաց իմ կյանքից։ Ամեն անգամ, երբ աշխատանքից դուրս էր գալիս, ասում էի, սուպիկը պատրաստ է ու շատ համեղ թխվածք ունեմ, գալիս ես հաց ուտելու։ Պարտադիր ես պետք է գա իր մոտ, ինքը ինձ պարտադիր պիտի ուտացներ, պիտի խոսենք։ Ես իմ խորհուրդներն էի իրեն տալիս, չգիտեմ ինչու խորհուրդներ էի տալիս։ Ու արդեն երբ որ մտնում էր ու արդեն ուշ էր, мама զանգում էր, ասում էր. Ռուզանիչկա, պրիվետ, Էլվիրա, ու տիբյա? Ասում էի, ну да, ну ладно, она покушала? Да, ну естественно, она же у тебя. Салат из авокадо. Сначала не понравится, потом просто за уши не оттянешь. Там еще рис с черносливом, кассетрине хорошо. Իմ կայացման ամենակարևորագույն տարիները անցան Ռուզանի հետ միասին։ Այդ տեսակ հավատարմություն, որ ամեն վարկյան պատրաստ է քեզ համար, ամեն ինչ դնի մի կողմ ու անի այն, ինչը քեզ համար այդ պահին շատ պետք է։ Ձևավորվեց մի հարթակ, որում մենք ընկերություն ենք անում, չգիտակցելով դա ընկերությունը թե բարեկամությունը։ Հի
հիմա ուզում եմ խոսել իմ մի ընկերուհու մասին, ում հետ շատ տարօրինակ ենք ծանոթացել։ Սեպտեմբերի 1 աղջիկաս առաջին անգամ տարա դպրոց։ Բոլորը մտան դասարան ու այնտեղից մի խենթանալիք գեղեցիկ տղա դուրս թռավ ու կանգնեց այսպես դիմացս, չգիտեմ քանի րոպե, ուղակի վերացած աշխարից իրար էինք նայում։ Անցան օրեր, այդ ընթացքում ինչ-որ մի գեղեցիկ կին ծնող այսպես միշտ անցնում էր, թեթև ժպտում էր բարև ձեզ կիրթ, ժպտում էր ու անցնում էր, պարզվեց այ հենց այդ տղայի մայրնա։ Եվ այդ տղան, քանի որ իմ աղջիկա մտերիմ ընկերներից մեկը դարձավ, իմ սիրելի Արեքը, բնականաբար այդ գեղեցիկ տիկնոջ Դունյայի հետ մտերմացանք։ Երբ որ ես իրեն հանդիպեցի դպրոցում, ես գիտեի, որ ինքը դերասանուհի է ու շատ սիրում է իրեն, ինձ մոտ տպավորություն էր, որ մենք շատ վաղուց իրար ճանաչում ենք, հարազատ հոգին էր։ Ինձ թվում էր, որ ես Դունյայի քույրն եմ, ավակ քույրը։ Ու ես կյանքում շատ ուզեցել եմ, որ քույր ունենամ, ու ոնց որ երևի Աստված ինձ իմ քրոջը բերել է։ Եթե Դունյայի պես մարդիկ շատ լինեն մեր երկրագնդի վրա, երկրագունդը չի կործանվի։ Շատ հոգատար է, նույնիսկ երբեմն դիսկոմֆորտի զգացողություն է լինում իր հոգատարությունից, շատ մասշտաբային մեծ անձնավորություն է, չնայած որ իր մեջ ապրում է շատ փոքրիկ նուրբ աղջիկ, այդ աղջկան շատ քչերն են տեսնում։ Հազարից մեկ եմ տեսնում իրեն, մի քիչ բողոք եմ։ Բայց երբ հանդիպում ենք, լիարժեք ենք հանդիպում։ Այս ճու է, ճու ակրեմ։ Ուկրենույս, լիցողան ուրամրն է։ Պետք է խոսեմ մի երիտասարդ, չքնաղագույն մի աղջկա մասին, ով կրում է իմ շատ սիրելի հայ աստվածուհու անունը, Անահիտ։ Ինչպես ենք հանդիպել։ Մեր քաղաքում վերջերս մի տարի դեռ չկա, բացվել է մի հրաշք դպրոց երեխաների համար։ Մեր այդ դպրոցում հայտնվեց այս գեղեցկուհի Անահիտը։ Ես նոր էի տեղափոխվել, ապրել ամիսներ, ու ինձ ասացին մեր մասնագետներից մեկը պետք է գա։ Մեկ էլ մտավ ներս Ռուզանը, ասենց իր կերպարով, բարև ձեզ, ես Ռուզաննան եմ, ասեց, վայ, դուք ինձ դերասանուհի չեք, ու պարզվեց մեր մասնագետը հենց ինքն է։ Իրեն հանձնարարվեց ամենակարևորագույն աշխատանքը՝ ղեկավարել, կազմակերպել Անահիտի հայտնվելուն պես։ Վերանում են բոլոր պրոբլեմները, բոլոր բարդությունները, թե շփումների մեջ, թե աշխատանքային, որովհետև ինքը իր աստվածային տեսակով այնպես է կարգավորում հարաբերություններն ու աշխատանքները, որ ակամա սկսում ես մտածել, ինչ լավ էր, որ ինքը հայտնվեց։ Իսկ ուժ тебе людей в подчинении? Почти 2000. Батюшки, как ты с ними справляешься? Трудно, небось? Трудно с тремя. Когда трех научишься организовывать, потом уже число не имеет значения. Ռուզանիին ճանաչում եմ արդեն մոտ 6 ամիս է։ Սկզբի 3 ամիս աշխատանքային ենք շփվել, իրենից հետո արդեն մտերմացանք ու ցանկացած հարցով իր հետ կարողանում եմ խոսել, անգամ երբ որ շատ նյարդային եմ լինում, ինձ ասում է «Ան Այբենգին ասա կկարգավորվեց»։ Պաուի դեպ օգնում է։ Այբ Բեն Կիմ Թա։ Ես նրան իմ կյանքի գիրկն եմ առել ու հիմա հայտարարում եմ, որ թույլ չեմ տա, որ երբևից է իմ կյանքից ինքը անհետանա։ Հոգեբանի դերը հիմնականում կատարում է շրջապատում ու փորձում է բոլորին միշտ աջակից լինի ու օգնի։ Իսկ հիմա ուզում եմ խոսել մի շատ միստիկ գեղեցկություն ունեցող անձնավորության մասին, ում հետ պատահաբար ծանոթացել եմ այն մարզահամալիրում, որտեղ ես հաճախում եմ։ Ծանոթացանք, դարձանք Facebook-ի ընկերներ այդպես, ու հետո Գարնանը նկատեցի, որ Ռուզանը սկսել է երեխաների հետ աշխատել, շատ հետաքրքիր վիդեոներ էր Facebook դնում, հասկացա, որ դպրոցում է դասավանդում։ Մենք էլ մեր կազմակերպությամբ ամեն տարի երեխաների միջազգային օրերվա ընթարաջ ինչ որ պրոյեկտներ է անում երեխաների հետ, գրեցի Ռուզանին, ասի Ռուզան, միգուցե ցանկանա ձեր դպրոցը մեզ հետ համագործակցի, ու այդ առաջարկը արի թա դառնում, որ մենք մի բաժակ սուրճի շուրջ հասկանում ենք, որ էլ երբեք ոչ մի դեպքում իրար էլ բաց չենք թողնի։ Շատ արագ այդ շփումը բարձացավ մի ուրիշ մակարդակի, ծանոթացա իր ընտանիքի հետ, իր չքնախ աղջիկա հետ, հիմա կարծում եմ, որ Լիայի հետ առանձին եմ ընկերություն անում։ Ինքը մամա է, ունի մեծ տղա, լավ ամուսին, բայց ինքը սիրուն աղջնակ է, մի մաքուր հոգի, իրենից
լույսա ճարագում ու այդ լույսից ես տականում եմ։ Ճիշտ է, վաղուցվա անկեր չեմ իրան, բայց շարունակական կլինի մեր ընկերությունը։ А где вы с ними познакомились? Ну, я же тебе говорила, что это Ксюша, ну, которая со щенками. А, хозяйка Дуньки. Это хорошо, у меня есть немного вопросов. Ես ունեմ նաև փոքրիկ ընկերներ, իմ աղջիկը, աղջիկաս դաս ընկերները, բակի ընկերները, ունեմ մի հրաշք ընկերուհի, Մայան։ Ես իմ Ռուզանի հետ գնացել էի մի քիչ իմ ընկերի, գնացել էի իմ Ռուզանի հետ, ու մենք Ռուզանի հետ սարքում ենք բորշ, գնում եմ բլոստկերքի աշխարհ, գնում եմ քարերի աշխարհ, գնում եմ Ռոզանի անտառ։ Ինքը հրեշտակը, ով քայլում է մեր կյանքում, մեր կողքին և փրկում է մեզ։ Ես շատ եմ սիրում Ռոզան։ Ունեմ փոքր ընկեր, Դանիելը, ա ինքն էլ ասպետա։ Մտածում էի փոքր բախտ, որ Ռոզանը մեր ընտանիքից է, որտեվ Լիան իմ քուրիկն է։ Բայց հետո իմացա, որ տենց չի է, գրվեցի, որտեղ մտածնում Լիան իմ քուրիկն է, Ռուզանը ովը։ Ռուզանի և իմ տղայի փոխհարաբերությունները շատ հետաքրքիր բնույթ է։ Գնում ենք Ռուզանին տուն, ես առաջինը ինչ անում եմ, մայրիկես ասում եմ զանգի, իսկ ես բախկվում եմ։ Բախկվում եմ այդ անցնում եմ, այդ կողքով անցնում եմ, հետո անցնում եմ ուրիշ սենյակ։ Գնում այնտեղ կողքնյան նստած եմ իմ համար, ինքն էլ չգիտի, որ ես այնտեղ եմ։ Ու վախացնում եմ Ռուզանային, հետո գրկում եմ և պաչում եմ։ Ինքը հաճախ հայտնվում է Ֆրանսիաներում, բայց երբ գալիս է, այնպիսի հայացքով է ինձ նայում, այն որ ոնց կարող էիր դու այսքան երկար ինձանից հեռու լինել։ Ես մտածում եմ, որ ինքը ամենալավ ֆիլմերն է նկարում, իմ համար տենց այդ։ Անդրադառնալով համաշխարհային մեծության ամենից ամենաաստղային ընկերներին, կուզեմ հիշատակել հայտնի հոլիվուդյան դերասաններ Ռոբերտ Դաունի կրտսերին և Մել Գիբսոնին։ Նրանց ընկերություն, ավելի ճիշտ ծանոթությունը, սկսվեց 1990 թվականին Air America ֆիլմի նկարահանման հրապարակում։ Ճիշտ է, այդ նկարահանումից հետո Մել Գիբսոնն ու Ռոբերտ Դաունի կրտսերը չունեցան համատեղ աշխատանք, փոխարենը նրանք կյանքում դարձան մտերիմ ու հավատարիմ ընկերներ։ Հաճախ են եղել դեպքեր, երբ հոլիվուդյան աստղային ընկերները մեկը մյուսին սատարել են հանրային տիրույթում առաջացող սկանդալների ժամանակ։ Այսպես, օրինակ, երբ 2011 թվականին Մել Գիբսոնը և երգչուհի Օքսանա Գրիգորիևնան ամուսնալուծվեցին, լրատվամիջոցներում լուրեր սկսեցին պտտվել, որ Մել Գիբսոնը ծեծի էր ենթարկում կնոջը։ Ու հենց այդ ժամանակ Ռոբերտ Դաունի կրտսերը լրագրողների առջև հանդես եկավ հանրային հայտարարությամբ. «Ցույց տվեք ինձ մի մարդու, ով մեղքեր չի գործել»։ Այս հայտարարությունից հետո կարելի ասել, որ սկանդալը հանդարտվեց։ Դե իսկ ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շփերթի մասնակիցներին և նրանց անկեղծ խոստովանություններն այս ամենի վերաբերյալ։ Ընկերն ինձ համար այն անձնավորությունն է, որի հետ կարող ես և տխրել, և ուրախանալ, ում հումորի զգացողությունը մոտ է քո հումորի զգացողությանը։ Վերջին երկու տարիների ընթացքում հասկացել եմ, որ ընկերն այն անձնավորությունն է, որի հետ կարող ես նաև ուղակի լռել։ Սոֆիա Դիլանյան։ Ընկերներ չեն կարող շատ մարդիկ լինել և կարող են շատ մարդիկ թվալ ընկերներ, բայց իրենք ես ընկեր չեն։ Ընկեր հասկացողություն ինձ մոտ լավագույն երյակի երկրորդ հորիզոնական մեզ բաղեցնում, առաջինը դա ընտանիք, երկրորդը ընկեր, երրորդը աշխատանք և մասնագիտություն։ Ընկերը այն մարդն է, ում հետ դու կարող ես և տխրել և ծիծաղալ։ Ես շատ վաղուց եմ այս ոլորտում, սկսել եմ 18-19 տարեկանից, ստացվում այնպես, որ մի քանի սերունդներ դիմավորել և ճանապարել։ Եմ ինչ-որ մասը պահպանվել է մինչև այսօր, ինչ-որ մաս ոչ։ Անչոքն է իմ ընկերուհին, Անդավաճան, Սամվելը Գրիգորյան։ Սոնյային շատ սիրում եմ, լավ երևանցի, լավ մարդ, լավ ընկեր, լավ հայրենասեր, իր մասնագիտության մեջ փայլուն, երազանցիկ։ Հիշում եմ, որ մի անգամ Սոնյային էին կազմակերպել այդ հարսանիքը, հարսանիքի կեսից Փեսայի և հարսի կողմերը կռիվ սկսվեց։ Բայց քանի որ ես իմ գումարս հոնորարս նախորոք էի ստացել, շատ սիրուն էի հավաքեցի և դուրս եկա։ Ճչոցներ էր ամբողջ դահլիճում, եկ Սոնյայի ձայնն էր լսվում, բայց ոչինչով չկարողացավ Սոնյան օգնել իրենց։ А Настя тебе объяснит. Панон Алекс. Лучше я объясню. Нет, не трогай его. Лорен. Не уйдешь.
Սամվելը միշտ այն մարդկանցից է եղել, որը ամենադժվար էմոցիոնալ պահերին ինքը միշտ հայտնվում է։ Գուցե ֆիզիկապես չլինի քո կողքը, բայց մի հատ զանգով ինքը միանգամից տեղնակցում է էմոցիոնալ վիճակը։ Սոնյա, այդ ընկերությունը ունի շատ-շատ լավ, հույս ունեմ դեռ շատ կաշխատեմ եւ լավ ընկերներ կլինենք։ Дамы и господа, прошу садиться. Отличная работа. Спасибо. Слушай, мне кажется, что мы с тобой эффективная команда. Я бесасмем Самвел Григорян, Инкнестинкян, Арминен Галисенаев и Мачки Арач. Грит айсканэр вом инк цанутацанк покрет шат ир ягбор хет инпец нор-нор узме инк хайлер анэл эт жаманак ес хайер хамуйтум э Надежд Сарксяни гнацэл инк Алаверди хамэрнери энтэх нес экан мотикацан ир инцэсэн ур ենքել ենք ուր ягбар երկում են եւ այլ էտորվանից այդպես ջերմություն ու բան սկսվեց բավականին լավ հայտ ներկայացրեցին դարձան շատ հայտնի սիրելի բարձր դարձանք նաև գոլեգաներ, իսկ տարիների ընթացքում նաև դարձանք ընկերներ։ Եղբորս դեպքից հետո Սամոն իմանալով, որ աշխարհի երեսին մեր ընտանիքից մնացել ենք ես եւ մայրս, Սամվելը արդեն աշխատում էր ինչ-որ մի ակումբում եւ այդ ակումբի տնորենի հետ, քանի որ ինձ զանգեցին, ես մերժեցի, միայն ինձ բեմի վրա եմ պատկերացրել, ակումբում չեմ կարող, Սամվելը ամեն ինչ դրեց մի կողմ, այդ տնորենի հետ եկավ մեր տուն եւ իրեն հատուկ ձևով կարողացավ ինձ համոզել եւ ես սկսեցի աշխատել Սամվելի հետ նույն ակումբում։ Կոնկրետ լիրիկի հետ մենք երևի երկրագնդի 50%-ը միասին այդպես շրջագայել ենք։ Ես էլ Սամվելն էլ ինքնաթիռներից վախենում եմ։ Շատ ծանր է տանում էլ ինքը թռիչքը, բայց իմը չէր տեսել։ Ой, мамочки. 3-4 տարի առաջ էր պետքա թռնենք Երևանից Քյոլն։ Քյոլնում ես պետք է դիմավորեն։ Գերմաներին էին ինքնաթիռի ներսում խոսում։ Մենք հասկացանք terror ինչ որ դուարը։ Եվ ինքնաթիռը վայրեջ կատարեց Դորտմունդ օդանավական։ Ան հերախոս, ան լեզու, մի հոգի գտանք որ անգլերենով գոլեմի, մեզ բացատրեցին որ ինչ որ Քյոլնի օդանավականում Ռումբեն հայտնաբերել է ոչ մի ինքնաթիռ չի իջնելու Քյոլն, մնացել են ես ու խեղճ Լիլիթը, միստերս Ծուր։ Позвонил какой-то идиот, что в самолете бомба. Минеры проверили, бомбы в багаже не оказалось. Но вот чемодан ваш помяли. Ինչ-որ հետո նոր կարողացան դալ հետևից մեքենաներով մեր հետևից գալ։ Ну, это ինքը ժամը պատկերացնում եք ոնց է անցել։ Ոյ-ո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 
март ուրախություն։ Covid-ի բանի պատերազմի ժամանակ ամդաթար իրար զանգել են, ու ինքը միշտ ասել է՝ լավ է լինելու։ Շարունակելով համաշխարհային մեծության ամենից ամենաաստղային ընկերների թեման, կուզեմ հիշատակել նաև ամերիկյան դերասան Թոմ Քրուզի և սպորտի լեգենդ Դեվիդ Բեքհեմի անունները։ Աստղերը ծանոթացան 2000-ականների սկզբին, այդ ժամանակ Դեվիդ Բեքհեմը դեռ ուներ կարճ ծանրված և խաղում էր Մանչեսթեր Յունայթեդ ակումբում։ Միաժամանակ անց Դեվիդ Բեքհեմը իր ընտանիքի հետ տեղափոխվեց բնակության Ամերիկայի Միացյալ Նահանգներ և Լոս Անջելես քաղաքում Թոմ Քրուզի հարևանությամբ ձեռք բերեց ամառանոց, այնպես որ աստղային ընկերները դարձան նաև աստղային հարևաններ։ Ասում են, որ Դեվիդն ու Վիկտորիա Բեքհեմները իրենց որդու Քրուզի անունը կնքեցին հենց հոլիվուդյան աստղի պատվին, ասում են նաև, որ աստղերի զբաղվածության պատճառով վերջին ժամանակաշրջանում նրանք այդքան էլ հաճախ չեն հանդիպում։ Դեսք ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Արվեստագետ Մարթը ըստ էության երջանիկ է, որովհետև իր ընկերական շրջապատում կարելի է գտնել ամենատարբեր բնագավառների մարդկանց։ Վարդան Ամիրյան։ Ամենակարևոր բաներից մեկը ընկերության մեջ դա վերաբերմունքն է եւ իհարկե ազնվությունը։ Եվ մենք ունենք ընդհանուր հոգեվոր լույս եւ էներգետիկական դաշտի միաձուլում։ Բոլոր ընկերներին շատ սիրում եմ, շատ հարգում եմ։ 95 թվականից սկսեցի բնակվել Իսպանիայում, Երևանում շահեցի երիտասարդ ձայների առաջին մրցանակը, լուսահոգի
Գարեգին Այի նախաձեռնությամբ մեկնեցի Բարսելոն քաղաք։ Շրջագայեցի գրեթե ամբողջ Իսպանիայով 95, 96, 97 թվականներին եւ ձեռք բերեցի շատ-շատ ընկերներ եւ ինչն էր հետաքրքիր, որ լինելով նաեւ էթնոլոգ կարողացա իրենց հետ շփվելուց իրենց բերել գիտության եւ իրենք ճանաչեցին նաեւ իրենց հին արմատները, նամանավան բասկերը, թե որտեղից է։ Դա էլ եղավ առիթ, որպեսզի մենք շատ մտերմանանք։ Ունեմ ընկեր, արդեն 40 տարվա ընկեր է, Լևոնը, Լյովան, որը իմ կյանքի պատմության մեջ պատանի տարիքից մինչև այսօր ինձ հետ է եւ ես շատ ուրախ եմ։ Կան նոր ձեռք բերված ընկերներ, մենք ունենք ընդհանուր ընկեր, Կարլեն Լևոնիչը, մեր քաղաքի ընկերության սիմվոլն է, որովհետև շատ-շատերս մենք ծանոթացել ենք հենց Կարլեն Լևոնիչի շնորհիվ։ Ես սիրում եմ, գնահատում եմ շատ Կարլեն Լևոնիչին իր հստակ բնավորության, հոգեբանության, ադատները գնահատող, շատ-շատ է գնահատում տաղանդավոր մարդուն, շատ մեծ հայկազուն է։ Իվլամ ընկերներից մեկը, որին շատ սիրում եմ, շատ հարգում եմ իր արվեստը, օպերային երգիչ, որը իր արվեստը ներկայացրել է ոչ թե միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում։ Նշել Վարդան Ամիրյանին, եզակի ստիլով աչ պարարին, ես հիացած եմ իր գիտությամբ, իր գիտելիքներով, ազգապաշտությամբ։ Իր հետ մտերմություն անելով, ծանոթանալով, կամաց-կամաց հասկացա, թե ինչ լավ պատմություն գիտի մեր հայի արմատների մասին։ Եվ ես իրեն շատ բաներ եմ սովորում։ Շատ մաքուր գենետիկայի տեր է, շատ բարձր ինտելեկտի և միշտ ընկերոջ կողքին է գտնվում։ Եվ շատ ուրախ եմ, որ Վարդան Ամիրյանը շատ է գնահատում, սիրում և գրեթե ամեն օր լսում է իմ ստեղծագործությունները։ Ամբողջ աշխարհում ներկայացել է ոչ թե միայն որպես Վանո Տադեյո, Վահրամ Թադևոսյան, այլ նաև ներկայացրել է որպես հայկական արվեստ։ Արժանացել եմ պատվավոր քաղաքացի լինելու, Գյումրի քաղաքի և ոսկե մեդալակիր, արժանացել եմ երկարվեստի սիմվոլ, ազգային և միջազգային երկարվեստը լավագույնս պրոպագանդելու համար, մեր ժամանակների ճիշտ և լավագույն կոմիտաս կատարող։ Ռուսաստանում ձեռք բերեցի մշակույթի նախարարի և նախարարության կողմից տարվա երգիչ արտիստը, աշխարհում տարվա պատվավոր ձայն և շատ ուրախ եմ, որ հայ երգարվեստը տարածել եմ և բարձրացրել եմ համաշխարհային երկարվեստ։ Մենք շատ հաճախակի ենք հանդիպում հենց Կարլեն Լևոնիչի մոտ, զրուցում ենք միասին, կիսվում ենք շատ-շատ թեմաների շուրջ։ Վարդան Ամիրյանի հետ զրուցելուց մի օր ինձ թվաց, որ ես Վարդան Ամիրյանին շատ վաղուց եմ ճանաչում։ Ունեմ նաև արվեստի ասպարեզում Գրիշան Աղախանյանի լավ ընկերը, մենք ընտանիքներով ենք մոտի։ Ես որպես նաև սպորտսմեն, թեթև ատլետիկայի բնագավառում դեռ 16 տարեկան եմ, երբ որ ճանաչեցի Ռոբերտ Էմյանին, և առ այսօր մենք ընկերներ ենք, 8 տարի ֆուտբոլ եմ խաղացել։ Դա նաև թույլ տվեց ինձ Իսպանիայում դարձնել Վալենսիա ֆուտբոլ թիմի օֆիցիալ երգիչը։ Սպորտի ասպարեզում շատ ունեմ ընկերներ, բայց մի քանիսին կասեմ, Հորեն Հովանիսյան, Սերգեյ Բոնդարենկո։ Կարող եմ նշել Սերգեյ Բոնդարենկոին, որի հետ նաև ընտանիքով մոտ ենք, ընկերության մեր մեջ կան ադատներ։ Հորեն Հովանիսյան
Հովանեսյանի հետ էլի վաղուց կապեր ունեմ, շատ եմ գնահատել Խորեն Հովանեսյանի տեսակը։ Եթե հայրիկս ողջ լիներ, այնքան ուրախանար կպարտանար, որովհետև շատ էր սիրում Արարատ թիմը, որ ճանաչում եմ իրենց։ Առաջին իսկ րոպեից Երևանի ֆուտբոլիստները աննահանջ գրոհի են անցնում, գնալով ավելի ու ավելի սուր բնույթ են կրում Արարատի գրոհները։ Մյունխենի փորձառու ֆուտբոլիստները մեծ դժվարությամբ են ետմղում դաշտի տերերի սպառնալիքները։ Սոֆիա Ռոտարուի հետ ծանոթացանք 2006 թվականին Դվարեց Ուկրաինայում։ Ես իրեն բացատրեցի, որ երկար ժամանակին սիրված երգչուհին եք եղել և ես ազգությամբ հայ եմ, և դա ավելի մեծ մտերմություն բերեց, և Սոֆիա Ռոտարուն ինձ ասեց, որ Վաննո, դուք որտեղ որ ելույթ ունենաք, ես այդտեղ կլինեմ։ Միայն այն չէ, որ մենք հանդիպում ենք և ուտուշ խմուշ ենք այսպես կազմանկերպում, հանդիպում ենք նաև մեկ ուրիշ ասպարեզում, եթե պետք է լինում իրար անպայման օգնում ենք, հաստում ենք, հանդիպումների ժամանակ իրենց խնդրանքով ինչ-որ բաներ եմ ցուցադրում, իրենք շատ ուրախանում են, հպարտանում են դրանով։ Իհարկե այդ իրանց զարմանքը, հիացմունքը փոխանցում են իրենց մյուս ընկերներին, և լինում են դեպքեր, որ այդ մյուս ընկերները հենց այդ պատմածի շնորհիվ գալիս են և ծանոթանում են, նույնպես դառնում են նորից ընկերներ։ Շարունակելով համաշխարհային մեծության ամենից ամենաազգային ընկերության թեման, կուզեմ նշանակել նաև հոլիվուդյան դերասաններ Մեթ Դեյմոնի և Բեն Աֆլեքի անունները։ Նրանց ընկերության մասին կարծում եմ գիտի ամբողջ աշխարհը, նրանք ճանաչում են միմյանց, կարելի ասել, բարուրից, և անգամ դերասանական կարիերան սկսել են կերտել միասին։ Աստղային ընկերները ունեցան նաև համատեղ հաջողակ աշխատանք որպես սցենարիստներ, բանն այն է, որ 90-ականների վերջին նրանք գրեցին սցենար ու Միցը Ուիլ Հանտինգ ֆիլմի համար, որն արժանացավ Օսկարի։ Հետաքրքրական է, որ այս աստղային ընկերությունը շատ ամուր, տարիներով փորձված ընկերություն է, այնպես որ մի առիթով Բեն Աֆլեքը ասել է, որ եթե ես մի օր արթնանամ մի անշուք մոթելում և կողքիս լինի մարմնավաճառու հուդի, ապա առաջինը առանց երկմտելու կզանգահարեմ հենց Մեթ Դեյմոնին։ Ինչ է սա, եթե ոչ ամուր տղամարդկային իսկական ընկերություն։ Տեսքես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Ինձ համար ընկերությունը ընտանիքի նման է, և ես երջանիկ եմ, որ կյանքիս ընթացքում միշտ ձեռք եմ բերել նոր ընկերներ։ Անաստասիա Վիֆտաշ։ Դպրոցական տարեկից մանկության տարիներից սկսած բոլոր ընկերներս մինչև այսօր կան, ու ինչն է կարևոր, որ իրանք ժամանակի ընթացքում դառնում են ուղղակի տան անդամներ։ Իմ մանկության ընկերներին ես ինչ-որ մեկ էլ ծանոթացնելիս չեմ ասում ընկերը սա, ընկերուի սա, ասում եմ քույրը սա կամ եղբայրը սա, այսինքն այդ ընկերությունը վերածվել է ընտանեկան հարաբերությունների։ Մեկ-մեկ լինում այսպես տանը նստում մտածում եմ, ասում եմ տնաս հետ ինչ լավ բան եմ արել, որ այսքան լավ մարդիկ են ինձ շրջապատում, այսքան լավ ընկերներ ունեմ, բնականաբար ինչ-որ ընտանիքիս համար կանեմ, նույնն էլ ընկերության համար կանեմ, ու վստահ եմ, որ այդ փոխադարձա, ինչի ես շատ լավ եմ զգում հարաբերությունների մեջ։ Անաստասիան անկեղծ խոստովանում է, որ իր ընկերների կազմում կան ընկերներ և մանկապարտեզից, և դպրոցից, և ուսանողական տարիներից։ Ունեմ մանկապարտեզից նույնիսկ ընկերներ մնացած, պարզա ուրիշ երկրում են ապրում, բայց կապը մինչև հիմա կա։ Նույնը դպրոցի ընկերներս էլի ուրիշ երկրներում են ապրում, բայց կապը բնականաբար կա։ Կուրսեցիներս են կամ Թատերական ինստիտուտից մնացած ընկերներն են։ Մի հատ ընկեր ունեմ, պատմեմ էլի, միասին ենք սովորել, հետո դե ընտանիքներով ենք մտերմացել ու նենց հաստացել, որ իրա տատիկին շատ էր սիրում, իրա թոշակեց միշտ ինձ փողեր պահում, այդ ընկերոջս չէր պահում, դենց ասար, բայց ինք իմ տատինա, էլի խարնում էինք մեկ-մեկ դերերով, ում տատինա ինչա։ Я оставляю тебе всё, что у меня есть. Там драгоценности, золото, рубины, бриллианты, жемчуга. На 9 миллиардов. Անաստասիան անկեղծ խոստովանում է, որ աշխատանքի բերումով էլ հաջող ստացվում է այնպես, որ գործընկերները դառնում են նաև ընկերներ։
Յաննայի հետ երկար տարիներ ընկերություն ենք անում, ճիշտն ասած սկսելա աշխատանքային բնույթով, հետո արդեն ընկերություն ենք արել, ասենց մեծական խոսք կա, որ մարդու հետ ճանապար ես գնում, իրան լավ ես ճանաչում, Յաննայի հետ միանգամից այդ ճանապարհն ա եղել, որովհետև պետքա գնայի Հնդկաստան մրցույթի, Յաննայի առաջարկով հենց, ու այնպես ստացվեց, որ միասին գնացինք, այսինքն այդ կարճ ժամանակը բավական էր, որ մենք իրար ճանաչեինք, իրար վստահեինք, մեր մոտ ավելի շատ հասուն ընկերությունն ա, այսինքն ամեն օր մենք կապի մեջ չենք, ամեն օր չենք շփվում, բայց ինքը գիտի, որ ես կամ, ես գիտեմ, որ ինքը կա։ Վերջերս Յաննան տեսահոլովակ նկարահանեց, որտեղ ես հանդես էի գալիս որպես սցենարիստ, այդպես եւ աշխատում ենք եւ ընկերություն ենք անում, Յաննայի հետ հետաքրքիր ա, ինքը հասուն մարդ ա, խելացի ա, երբեմն նաեւ խորհուրդներով ենք փոխանակվում, մի խոսքով, Յաննայի հետ հետաքրքիր ա ու լավ ընկերություն ա։ Որքան էլ զարմանալի թվա, բայց Հոլիվուդում կան նաև աստղային ընկերուհիներ։ Ինչու զարմանալի, դե որովհետև ասում են, որ կանանց միջև, այն էլ աստղային կանանց միջև ընկերություն լինել չի կարող։ Բայց արի ուտես, որ Հոլիվուդում կան աստղային ընկերուհիներ, որոնք կարելի ասել բոլորին զարմացնում են իրենց հավատարմությամբ։ Ջենիֆեր Էնիստոն և Քորտնի Քոքս, ահա նրանք են Հոլիվուդի ամենապոպուլյար աստղային ընկերուհիները, որոնք ծանոթացել են պոպուլյար ընկերներ հեռուստասերիալի նկարահանման ժամանակ, և ինչն է հետաքրքրական, որ երկուսին էլ հանրաճանաչություն բերեց հենց այս հեռուստասերիալը։ Հետաքրքրական է նաև, որ 2004 թվականին, երբ ընկերներ հեռուստասերիալը արդեն ավարտվեց, այլևս չէր նկարահանվում, ընկերուհիները շարունակեցին իրենց ամուր ընկերությունը, որը տևում է այսօր։ Ես շատ եմ սիրում Ջենիֆերին, իր հետ ես կարող եմ լինել անկեղծ, առանց դիմակների, և ինչն է հետաքրքրական, որ իր կողքին ես միշտ զգում եմ ինձ պաշտպանված, կարծես թե ունեմ իր հովանավորությունը, միշտ անկեղծ խոստովանում է Քորտնի Քոքսը։ Դեսք ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Կարծում եմ, որ ընկերությունը ռադիոյի նման է, մինչև չհաստատես ճիշտ հաճախականությունը, այն չի կարող լինել հասանելի։ Մանկության ընկերները, մինչև հիմա ես Վրաժանյանները, որ արտահայտությունները հիշում եմ, ժպիտը գալիս ա դեմքից, հիմա եթե որ տեսնեմ, կհիշեմ Մերինա, մեկը Գարչիկյան, Տիրակույրիկը, դե դասարանից ընկերները, պարզա երևի թե սաղը տեղյակ եք դասարանի ընկերությունը, ամբողջ դասարանով ենք շատ միշտ լավ շփվում։ Վերջին տարիներին հայտնի ռադիոհաղորդավարուհի Լարա Վեբերը իր գործնայությունը ծավալում է Սանկտ Պետերբուրգում, որտեղ ևս հասցրել է ձեռք բերել լավ ընկերներ ամենատարբեր բնագավառներում, այդ թվում նաև ռուսական շոու-բիզնեսի և արվեստի ասպարեզներում։ Хочешь правды, что ж, изволь, я теперь не струшу, уйду с тобой, молодой. Եվ այնուամենայնիվ Լարա Վեբերը խոստովանում է, որ իր կյանքում առանձնահատուկ տեղ ունի իր ուսանողական ընկերուհին, դիզայներ մոդելավորող Էլինա Պողոսյանը, որի հետ ընկերություն է անում ուղիղ 30 տարի։ Գեղեցիկ մի աղջիկ, ու ինքս իմ համար նշել էի, ասում եմ նա ֆրանսիացուի ա նման, պարիժանկայի։ Երկրորդ կուրսը նոր էր սկսել, մեր ուսխորուրդը կազմակերպել էր ինչ-որ բողոքի ակցիա, ու պետք էր դրա համար հասնել կրթության նախարարություն։ Այդ ճանապարհի ընթացքում ծանոթացա Լիլիթի հետ, ասելով, զրուցելով, հասանք նախարարություն, և կարծես թե մենք մեր ուզածին հասանք, բայց այդ չի կարևոր այդ ամենի մեջ։ Դրա արդյունքը եղավ նա, որ ես ու Լիլիթը դառանք ընկերներ։ 92 թվի աշնանը սկիզբ առավ իմ ու Էլինայի երկարատև ընկերությանը։ Դե այդ հանդիպումները դառան հաճախակի, ասենք արդեն ամեն օր դասամիջոցներին, մի հատ ինստիտուտ մտնելուց, մի հատ դուրս գալուց իրար տեսնում ենք։ Սովորելու կեսը ասում է Էլինայի լսարանում բոլբերտներով կանգնում նկարում են, դուրս գալիս է։ Իսկ մենք արվեստաբանները առաջի հարգում ենք, թե ոնց է լլեր, մի հատ այդ լսարանի կողքով պիտի անցնեիր, թե գալուց, թե գնալուց։ Ուրիշ ինստիտուտից մեր ընկերներն էին գալու, մենք հավաքվում ենք, ինչ-որ տեղ ենք գնում, զբոսնում ենք, ավելի հետաքրքիր էր, քան հիմա հեռախոսների մեջ երեխաները այդպես դուր չի գալի։ Դա կոնց։
Лида. Петя. Մենք հետո մեծ լավ իրար հետ հումոր էինք անում, իրար հասկանում էինք։ Էլենան ինչ-որ մի իր բնավորության հատկանիշներով հիշեցնում էին իմ մայրիկին։ Այդ փափուկ խասյալի ունենալը, երեխաների համար շատ անհանգիստ լինելը, ամբողջ ինձ հիշեցնում է իմ մայրիկից, ես իրան ասում եմ, Էլենան ոնց մամաս լինես։ Ես ու Լիլիթը շատ տարբեր ենք բնավորությամբ։ Ասենք ես ավելի հանգիստ եմ, Լիլիթը մի հատ փոթորիկ է։ Աստված չանի 9-րդ տալիքի տակ մնաս։ Բայց մեր Լիլիթը միած շատ լավ հատկություն ունի։ Այդ փոթորիկից ֆիլտրում ասաղ բացասականը հանում է դուրս, ու քեզ այդ փոթորիկը ներկայացնում է որպես արդեն անցած ու շատ զվարճալի պատմություն։ Այդպես բաներ քերի։ Էլինան, ես կարամ ցանկացած բան պատմեմ, ու ես իմանամ, որ ինքը այդ բանը չի ասելու, միջով ես չի ասեմ, բա ասա թո իմանան։ Իրատ մտերիմների, հարազատների, ընտանիքի նկատմամբ շատ հոգատար է, ընկերների նկատմամբ, իրացիտիկների նկատմամբ, պարզապես Լիլիթը ամեն մեկին չի ընդունում։ Ինստիտուտը դուրս շարունակվեց մեր ընկերությունը, Էլինայի երեխաները կարծես թե իմ աչքի առաջ մեծացած երեխաներ են, երեքին էլ շատ սիրում եմ։ Հենց որ մի հատ խնդիր է լինում, այն թեման դեռ չէ սկսում պատմել, ինքը ասում է. Լավ բանի մասին մտածի, լավը մտածի, Էլինա, հենց ինքը հատկություն ունի միշտ հանգստացնելու, ուշ տալու, Լիլիթը մի հատ էլ հատկություն ունի, ինքը շատ կայուն է իր դիրքորոշումների մեջ, սովորաբար մնում է իր կարծիքին։ Այն մարդ ասինք չէ էլի, նետ։ Էլինան հիմա շատ ինչ-որ բաներ եթե կազմակերպում այ շատ մեծ սիրով մասնակցում եմ, նոր տարուն կարծես թե արդեն ավանդույթ է դարձել, հավաքվում են երեխաները, Էլինայի սաները, ունական համայնքում, եթե ցուցահանդեսի պահը գալի, ես միայն Էլինայի հետ եմ գնում։ Լիլիթը զանգում ասում է, «Էլ արի գնանք այսօր, ես ինչ հրավերնա»։ Քանի որ ինձ համար հաճելի է Էլինայի ներկայությունը իմ կողքը։ Այսօր հաշվեցինք 30 տարինքի ժամանակ չի, ընկերություն ենք անում ու կարծում եմ դեռ մի երկան էլ հաստատ անենք էլի 120 տարի իրար հետ հենց ընկերություն անենք ու հələ ասենք էլի պիտի անենք։ Ամենից ամենաշարունակում էր եթեր եւ բոլոր նրանք, ովքեր հենց այս պահին միացան մեզ, ուզում եմ ասել, որ այսօր մենք խոսում ենք ամենից ամենաաստղային ընկերների մասին։ Շատ հետաքրքիր բացահայտումներ դուք արդեն բաց եք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ արչեվում, մնացեք մեզ հետ։ Ընկեր եմ համարում այն անձնավորությանը, որը պատրաստ է ինձ համար զոհողության գնալ, և ես այդ մասին անգամ չիմանամ։ Համենայն դեպս ես այդպիսի ընկեր եմ, այն մարդկանց նկատմամբ, որոնց ընդունում եմ որպես ընկեր։ Աննա Խաչատրյան։ Ամենամտերիմ թերևս ընկերուհին օվկիանոսից այն կողմը գտնվում, այդ պատճառով եմ մասամբ բախտավոր, որ ունեմ նման ընկերուհի։ Երբ ես ընդունվեցի երկիպետական թատրոն, Աննա Խաչատրյանը արդեն իսկ Աննա Խաչատրյանն էր։ Մի քանի տարիներ հետո ես ընդունվեցի ոստիկանության օրկեստր որպես մեներկչուհի, որտեղ նաև Աննան էր աշխատում։ Այդ ընթացքում շատ մտերմացանք, բայց թե ոնց ենք ծանոթացել, այդ պահը ես չեմ հիշում ընդհանրապես։ Մենք այդքան հին ենք։ Ես կամաց-կամաց ստեղծվեց իմ եւ Աննայի շփումը։ Գոգը ինձ համար շատ հարազատ մարդ է, անգլերեն տենց լավ բառ կա, soulmate։ Մենք միշտ իրար զգում ենք, երբ որ ինքն անեղված լինում, ինքը գիտի, որ ես միշտ պատրաստ եմ իրեն լսելու, ճիշտ մարդությունը ասելու։ Նմանապես նաեւ ես միշտ իր կողմից ստանում եմ այդ նույնը։ Երևի մենք համ նման ենք իրար, համ շատ տարբեր ենք, նման ենք մեր մտածելակերպով, ինչ որ երևույթների վերաբերյալ մեր մտածմամբ, բայց մեր էմոցիաների արտահայտման ձևով մենք տարբեր ենք։ Ես ավելի էմոցիոնալ եմ, Գոհարը ավելի զուսպա, ու մենք իրար բալանսի ենք բերում, ոնց որ այն, որ ինձ ասում է հանգիստ, ու ես միանգամից հանգիստ, ուրիշների մոտ դա չի ստացվում։ Հանգիստ։ Երբ որ մարդն ուզում ես շատ լավ ճանաչես, գնա իր հետ ճանապարհ։ Բազմիցս Աննայի հետ ճանապարհ արդել ենք եւ բավականին հեռու, թե հանգստանալու, թե գործնական։ Այդ ժամանակ մենք հասկացանք, որ մենք լավ ընկերներ ենք։ Ուրա, իդոմ մզդատաչկոմ, բայ շոյ, բայ շոյ։ Ինի ռակաժ մի, այո, ոյե, ոյե։
Շատ փխրեցի, երբ որ գոհարը որոշեց, որ պիտի տեղափոխվի Ամերիկայի Միացյալ Նահանգներ հիմնական բնակության, բայց հասկացա, որ եթե այդպիսի որոշում է կայացրել, ուրեմն դա իր համար ամենաճիշտը կլինի։ Միանշանակ շատ դժվար է ապրելով տարբեր պետություններում։ Ուղղակի, եթե դու իր կարիք ունես, կապ չունի, որ ժամնա, դու կարող ես այդ մարդուն զանգարել, խոսել, պատմել, կիսվել, լացել, դրա համար չեմ կարծում, որ տարածությունը մեզ ինչ-որ հեռացրեց իրարից։ Կարոտում եմ շատ, մենակ թողեց անտեր գնաց։ Он улетел, но он обещал вернуться, милый. Բայց լավ է, հիմա գոյություն ունեն կապի տեսա տարբերակներ, ու այդ տեսա կապով հաճախ շփվում ենք, բայց ես ուրախ եմ, որ ինքը գնաց, որովհետև իր մոտ ամեն ինչ հիմա լավ է այնտեղ, ունի հրաշք ընտանիք, ամուսին ու երեխա։ Աննան գրեթե իմ հայաստանյան ընկերներից ամենաառաջինն էր, որ եկավ Միացյալ Նահանգներ, տեսավ իմ աղջկան, իրենք իրար շատ սիրել էին Սառայի հետ։ Շատ ընկերուհիներ ունի այստեղ, Լուիզա, Քնարիկ, Նանոք, ու իրանք բոլորը ինձ ատում էին, որ ես առաջինը տեսա Սառային, բայց հետո Սառան եկավ Երևան, իրանք բոլորը ծանոթացան Սառայի հետ, ու Լուիզն էլ ասում է Սառան ամենաշատ է ինձ ասիրում, օրինակ վերջերս զանգել էր ինձ առանց Գոհարին տեղյակ պահելու, ու շատ խիստ տոնով ջղայնացած ասում էր հենց հիմա տուն արի։ Ինքը կգա կգնա, ես շուշուտ գալու եմ Հայաստան եւ գալիս եմ Հայաստան, դրա համար մենք միշտ կապի մեջ ենք անընդհատ։ Եկել է պահով է նախորագրի, որի շրջանակում մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդու ոչ հայտնի լուսանկարն եմ ներկայացնում իրենց ուշադրությանը։ Դեպ նաև դուք, սիրելի հեռուստադիտողներ, ունեք հնարավորություն մասնակցել մեր այս խորագրին, ուղարկելով հայտնի մարդկանց ոչ հայտնի լուսանկարները մեր Facebook-յան պաշտոնական էջին, որն է ամենից ամենաաստղային շուկերտ։ Իսկ ամենահետաքրքիրները ես բնականաբար կներկայացնեմ եթերում։ Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է այսօրվա, ով է նախորագրի հերոսը։ Լսի, բայց ճանաչում եմ, ռուս դերասան, չի՞։ Չէ, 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 չեմ հիշում։ Դպրոցում աբսոլյուտնա զրո վիճակամոտ ես, անկեղծ։ Դպրոցում ով էին մեծան։ Մենակ ճազը Լենինն է։ Ոնց Լենինն է։ Սա Վլադիմիր Իլիչ Լենինն է։ Չի կարա լինի տենց բան։ Ահա այսպիսին էր մեր այսօրվա շքերթը, լի հետաքրքիր ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս ավելեմ իմաստուններից մեկի, Սենեկայի ասած միտքն առ այն, որ ընկերությունն ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում է անվստահությունը։ Համաձայնվեք, որ այս միտքը բավականին ակտուալ է բոլոր ժամանակներում։ Եկեք մի փոքր փոխվենք և հասկանանք, որ ամեն ինչ չէ, որ չափվում է շահով։ Կան կյանքում նաև շատ ավելի արժեքավոր բաներ, օրինակ ընկերությունը։ Եկեք լինենք հավատարիմ ընկերներ, և այս պարագայում անվստահությունն ինքնըստինքյան կվերանա տեղ տալով հուսալի և երկարակյաց ընկերության։ Դե իսկ ինձ մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթ էլ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, շքերթը, և իհարկե սրտատրոպ սպասում մեր հաջորդ եթերին։ Իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային եթերում։ Մնացեք մեզ հետ։